Պարոն Փաշինյան, առջևում սեպտեմբերի 2-ն է Արցախի Հանրապետության անկախության օրը։ Արցախն ընկել է, Արցախի ղեկավարները գտնվում են բանտում։ 100 հազարից ավել արցախահայեր դուրս են եկել իրենց բնորանից։ Հիմա դուք կարող եք ասել, որ մեղավոր չեք, որ իրենք արեցին, որ այսպես, որ այնպես, բայց տեղի ունեցել քաղաքակրթական կատաստրոֆա։ Ինչից եք զգուշանում կամ վախենում, որ չեք խոսում արցախահայերի վերադարձի իրավունքի մասին։ Ինչից եք վախենում կամ զգուշանում, որ չեք բարձրաձայնում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության և մնացած բոլոր գերիների ազատման անհրաժեշտության մասին, այն դարձնելով միջազգային հանրության օրակարգային հարց, ինչպես Ադրբեջանն է դարձնում իր օրակարգերն ու պահանջները։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ձեր հարցից օգտվելով, եթե դուք այդ նրբությունը նշեցիք, ուզում եմ վերադառնալ մի քիչ նախորդ հարցին և կանդրադառնամ, որովհետև դա կօգնի նաև ամբողջական պատասխանել ձեր հարցին, որովհետև նախորդ հարցում կար նաև Եռակոմ հայտարարության մասին ընդգծում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Եռակոմ հայտարարության կարևորագույն դրույթներից մեկը վերաբերվում է նաև գերիների, պատանդների այլ պահվող անձանց վերադարձին, և շատ դեպքերում, երբ օրինակ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները խոսում են Եռակոմ հայտարարության վերաբերյալ, ինձ համար ցավալի է տեսնել, որ նրանք գերիների, պատանդների այլ պահվող անձանց հարցը ըստ էության շրջանցում են, որովհետև նաև եթե Եռակոմ հայտարարություններն են հիմքը և Եռակոմ հայտարարությունները մենք ուզում ենք արժևորել և կարևորել, պետք է գնանք առաջին հոդվածից սկսենք կարդալ և տեսնել, թե ով ինչ աշխատանք պետք է իրականացներ, որ չի իրականացրել։ Սա կարևոր ընդգծում է և իհարկե գերիների, պատանդների և այլ պահվող անձանց հարցը մեզ շատ մտահոգում է, և մենք ամենօրյա աշխատանք ենք իրականացնում այդ ուղությամբ։ Ես հասկանում եմ, որ այդ աշխատանքը չի երևում, և դա այդ աշխատանքի առանձնահատկությունն է, որովհետև տեսեք, երբ նախորդ շրջանում, նախորդ տարի դեկտեմբերին տեղի ունեցավ մեր 32 գերեվարված եղբայրների վերադարձը, նախորդող շրջանում էլի շատ հարցեր էին տրվում, և ես անընդհատ ասում էի, որ կատարվում է աշխատանք, և այդ աշխատանքը ամենօրյա է, և իհարկե շատ երկար տևեց այդ ամեն ինչը, և մարդիկ երբեմն նաև հուսահատվում են, երբեմն նաև տպավորություն են ստանում, թե իրականում տեղի չի ունենում ոչ մի բան, բայց իրականությունը այդպիսին չէ։ Ինչ վերաբերվում է նրանից, դուք ձևակերպեցիք, ինչից եք վախենում կամ ինչից եք, կամ այդ կարգի ինչ-որ մի բան, նախ ես ուզում եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղի լուծարման վերաբերյալ որոշումը ես չեմ ստորագրել, և ընդհակառակը Լեռնային Ղարաբաղում այդ որոշումը ընդունելուց առաջ տեղի ունեցել իշխանապողություն, ըստ էության, և որը քաջալերվել է Հայաստանի Հանրապետությունում գործող բոլորիս հայտնի շրջանակների կողմից և ողջունվել է։ Ինչ վերաբերվում է վերադարձի իրավունքին, ես դրա մասին ուզում եմ նաև հետևյալը ասել, որովհետև պարտավոր ենք մենք ուղիղ և անկեղծ բոլոր հարցերի մասին խոսել։ Այն ընկալումներով, որոնցով Լեռնային Ղարաբաղի մեր մի խումբ հայրենակիցներ փորձում են ձևակերպել հարցը, ես դա ուղիղ պետք է ասեմ, իրատեսական չեմ համարում, էլ եմ ասում, խնդրում եմ ձևակերպումներին ուշադիր լինել, այն ընկալումներով և ձևակերպումներով, որոնցով Լեռնային Ղարաբաղի մի շարք ներկայացուցիչներ, նախկին պաշտոնյաներ խոսում են այդ հարցի մասին, դա իրատեսական չէ, և ես ուզում եմ մի դրվակ պատմել, դա երևի ամիսներ առաջ էր, և ես աշխատանքային այցով
այցով վայքում էի, մի կին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ինձ մոտեցավ և հարց տվեց, ասեց, ուզում եմ դուք անկեղծ ասեք, այստեղ տեսախցիկներ չկան և այլն, ուզում եք անկեղծ ասեք, ինչքանով է իրատեսական վերադարձի հարցը։ Եվ ես էլի նույն պատասխանը տվեցի, ասի այն ընկալումներով, ինչ ընկալումներով Լեռնային Ղարաբաղի մի շարք ներկայացուցիչներ փորձում են հարցը ներկայացնել և փաթեթավորել, նկատի ունեմ բովանդակությունը։ Ես դա իրատեսական չեմ համարում և ես ձեզ չեմ կարող խաբել։ Այն նույն պատճառներով, ինչ պատճառներով, որ այդ նույն մարդիկ ստորագրեցին Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը և րոպե առաջ լքեցին Լեռնային Ղարաբաղը։ Ես էլի ես վերջես այդ թեմային անդրադարձել եմ ազգային ժողովում, երբ որ ես ասում էի, եթե հիմա մենք ընդ որում այդ ամեն ինչը փաստագրված է, եկեք վերադառնանք 2023 թվականի սեպտեմբերի իրադարձություններ, երբ սոցիալական ցանցերում, ընդհանրապես մամուլում, հատկապես ընդդիմության ներկայացուցիչների կողմից, նույնիսկ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կողմից կար մեղադրանք, որ ես թույլ չեմ տալիս, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դուրս գա Լեռնային Ղարաբաղին, Լեռնային Ղարաբաղից։ Եվ հիմա էլ մի տարի հետո ինձ ասում են, որ ես թույլ չեմ տալիս, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կամ ինչպես դուք եք ասում, չենք բարձրաձայնում, որովհետև ասցի ինչու, իսկ այն փաթեթավորումը, այն բովանդակությունը, որը ներկայացվում է, իմ համոզմամբ հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Ինչի հետ եմ ես համատության մեջ դնում Հայաստանի Հանրապետության պետական շահը, ո՞նց եմ չափում Հայաստանի Հանրապետության պետական շահը, Հայաստանի Հանրապետության պետական շահը չափում եմ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքներով և իրավազորությամբ։ Եվ սա պետք է մենք ուղիղ ասենք։ Եվ չնայած ուղիղ կամ անուղղակի որևէ ձևով ես նախկինում նաև այս թեմային անդրադարձել եմ, որովհետև կարծում եմ, որ մենք ինչ-որ առումով, ոչ թե ինչ-որ առումով, այլ շատ կարևոր է, որ մենք ինքներս մեր անցած ճանապարհը վերագնահատենք։ Եվ ես այդ ճանապարհը վերագնահատելով ասում եմ, ասել եմ ազգային ժողովի անդամներից, որ ինձ համար ակնհայտ է, որ 1996 թվականից հետո, Լիսաբոնի գագաթաժողովից հետո, կամ այդ շրջանում, կամ դրանից առաջ, Լեռնային Ղարաբաղի հարցը, չի եղել Լեռնային Ղարաբաղի հարց, եղել է Հայաստանի Հանրապետության հարց, Հայաստանի Հանրապետության պետականությունը զրոյացնելու հարց, և ժամանակի մեջ ես դրանում ավելի եմ համոզվում։ Ձեր հարցի ուղիղ պատասխանն է, որովհետև այն բովանդակությունը, որով փորձ է արվում ներկայացնել այդ խնդիրը, հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Հաջորդ հարցի համար Շանթ հեռուստաընկերություն։